Ելակետ կետեմը շարունակում է ներկայացնել հայրենական արտադրության լավագույնը Հայաստանում շարքը։ Այս անգամ Ելակետ կետեմը հարցումներ է իրականացրել մեր հայրենակիցների շրջանում, թե հայրենական արտադրության բնական յութերի կոմպոտների տեսակներից որն են նախընտրում։ Ըստ հայաստանյան շուկայում արտադրողների կողմից սպառողին առաջարկվող զանազան յութերի կոմպոտների տեսակներից հարցվածների մեծ մասը նախընտրում են նոյան, սիս, արտֆուդ, յութեր ու կոմպոտներ։ Նշենք, որ բոլորը պատրաստված են բնական հումքից, պատրաստված են տարբեր մրգերից՝ ծիրան, բալ, խնձոր, չիչխան, նուռ, հատապտուղներ եւ այլն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։